Լուիզա Ներսիսյանը երբեք չի թաքցրել իր տարիքը և չի էլ կոմպլեքսավորվում նաև, որ դրա շուրջ կատակներ են անում, բայց որքան էլ հայտնի է նրա 45 տարեկան լինելը, նրա ոչ լուսանկարներից և ոչ էլ բեմում խաղից, դա չի երևում։ Իսկ եթե խոսենք նրա ու դստեր Լիլիթի պարային հոլովակներից, չեն կարող չնշել, որ նրանք կարծես քույրեր լինեն։ Առաջարկում ենք դիտել նրանց վերջին հրապարակած հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։